Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, սկսում ենք այսօր մեր ֆրանսերենի նոր տեսանյութը, որը կլինի զրույցի տեսքով։ Մինչ դասին անցնելը կհիշեցնեմ, որ կարող եք հետևել իմ Facebook-յան եւ Instagram-յան նոր ստեղծված էջերին, որոնք կսկսեն արդեն ակտիվանալ վաղվանից։ Դա ինչի համար է։ Հուլիսի 25-ին ես ստեղծվելու է, արդեն ստեղծման փուլում է եւ հուլիսի 25-ին արդեն պատրաստ կլինի իմ կայքը, որում կարողանաք սովորել 10-ից ավելի լեզուներ հայերենով։ Հետևեք այս էջերին, որպեսզի տեղյակ լինեք բոլոր նորություններից եւ որպեսզի հեշտությամբ կարողանաք մուտք ունենալ կայք հետագայում։ Այսօրվա հիմա անցնենք այսօրվա թեմային։ Ինչու եմ ընտրել այսօրվա թեման, քանի որ ունեի մեկ մեկնաբանություններում, որտեղ Պողոսյան ազգանունով օգտատերը գրել էր, որ խնդրում է, որ երկխոսություններ շատ լինեն, եւ այսպիսով ես այսօր կանդրադառնամ մեկ երկխոսության, կխոսեմ տվյալ զրույցի մասին։ Նախ շատ շնորհակալ եմ նման լավ մեկնաբանությունների համար, դրանք ինձ շատ են մոտիվացնում, շատ շնորհակալ եմ, եւ կանդրադառնամ մաքսիմալ կերպով, կանդրադառնամ բոլոր մեկնաբանություններին, եւ կարող եք դուք նույնպես մեկնաբանություն գրել եւ թողնել այն թեման, կամ թե ինչ կուզենայիք, ինչ թեմա կուզենայիք, որ լիներ այս YouTube-յան ալիքում։ Մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի կարողանաք հետևել իմ բոլոր տեսանյութերին եւ հետագա բոլոր դասերին։ Հիմա սկսենք այսօրվա երկխոսությունը։ Թեման լինելու է հագուստի գնում։ Acheter un vêtement, acheter գնել un vêtement հագուստ։ Գնացինք։ Եվ բնականաբար տրամաբանորեն երկխոսությունը կլինի վաճառողի եւ հաճախորդի միջեւ։ Այս դեպքում երկուսն էլ իգական սեռի ներկայացուցիչներ են, ինչպես տեսնում եք, գրել եմ այստեղ la vendeuse, ինչպես գիտեք, տվյալ բարի, վաճառող բարի արական սեռը կլինի le vendeur, եւ իգականը la vendeuse, եւ հաճախորդը նույնպես իգական սեռի ներկայացուցիչ է, եւ ինչպես ենք իմանում, քանի որ այստեղ ունենք la client, եւ արականում կլիներ le client։ Հիմա անցնում ենք արդեն մեր երկխոսությանը։ Bonjour madame. Je peux vous renseigner? Բարև տիկին, je peux, ես կարող եմ, vous renseigner, ձեզ օգնել։ Renseigner բառը ֆրանսերենում օգտագործվում է ինֆորմացիա տրամադրել, տեղեկացնել իմաստներով, այն ոչ միայն խանութներում կարող եք գործածել, այլ եթե մտնում եք ինչ-որ կազմակերպություն եւ աշխատողը կարող է ձեզ հարցնել, je peux vous renseigner, այսինքն ինֆորմացիա տրամադրել, տեղեկացնել ինչ-որ բանի մասին։ Bonjour, je voudrais essayer la chemise noire qui est dans la vitrine, s'il vous plaît. Bonjour, բարև, je voudrais essayer, ես կցանկանայի փորձել la chemise noire, chemise վերնաշապիկ, noire, սև, սև վերնաշապիկը, qui est dans la vitrine, s'il vous plaît, որը պատուհանի vitrine, vitrine-ը դա պատուհան է, եւ dans la vitrine այդ հանուսների պատուհանի հատվածն է, որտեղ տեղադնում են մանեկեններին եւ այն հագուստը, որը ներկայացնում է տվյալ խանութը, դա այդ խանութի այդ հատվածն է։ S'il vous plaît, s'il vous plaît, բառը այստեղ դրել եմ կրճատված, դուք նույնպես կարող եք ձեր հաղորդագրություններում կամ ինչ-որ ոչ պաշտոնական տեղերում օգտագործել այս կերպ, ավելի կարճ եւ հեշտ է։ Այսպիսով, Bonjour, je voudrais essayer la chemise noire qui est dans la vitrine, s'il vous plaît. Բարև, ես կցանկանայի փորձել սև վերնաշապիկը, որը պատուհանի մոտ է։ Խնդրում եմ։ Yes, bien sûr, madame. Quel taille faites-vous? Bien sûr, նշանակում է իհարկե։ Madame, տիկին, quel taille faites-vous?
Այսինքն, ինչ չափ եք գրում։ Fit այստեղ fer անել բառն է նշված, բայց ավելի լավ թարգմանելու համար կստացվի քելտայի fit-ը ինչ չափ եք գրում։ Եվ հաճախորդը պատասխանում է du 40, այսինքն 40 du 40 40 չափն է գրում։ Voilà, la cabine d'essayage est derrière vous. Voilà, aha, la cabine d'essayage. Cabine d'essayage, français le nom, la porte senyaknerne, ein poker senyaknerne, vortek ke porten hakosta khanutsneru, est derrière vous, der yete vume. Voilà, la cabine d'essayage est derrière vous. Aha, Portasenyaka zer hete vume. Yev heto neng quelques minutes après, amikaniro pe heto, mervacharo hartsnume. La tai vous va bien? Chap lave de samar, esinken lave de stum de zvera, chap lave de samar. Եվ հաճախորդը կպատասխանի Ça ne va pas, elle est trop serrée. Ça ne va pas, լավ չէ, elle est trop serrée. Այն շատ նեղ է, սրե նեղ։ Շատ ուշադիր եղեք, երբ ածականները ստանում են վերջում 7 տարը, այսինքն ունենք գոյական, որը իգական սերի է և ածականը այս կերպ համաձայնվում է մեր իգական սեռի գոյականի հետ և ստանում է վերջում ը տառը, ուշադիր եղեք այս առանձնահատկություններին։ Եվ վաճառողը պատասխանում է Vous voulez essayer une taille au-dessus? Vous voulez essayer, դուք ցանկանում եք փորձել une taille au-dessus? Չափ ավելի մեծ չափ, այսինքն au-dessus, այսինքն դրանից ավելի մեծ չափ։ Հաճախորդը Si c'est possible, s'il vous plaît, եթե դա հնարավոր է, խնդրում եմ։ Եվ արդեն վաճառողը հարցում է Alors, ուրեմն, եւ Այստեղ այս դեպքում վաճառողներ խոսում, իսկ հիմա հաճախորդն է։ Ça va mieux. Ավելի լավ է։ Mais je pense qu'elle ne me va pas du tout. Ça va mieux, այսինքն չափը ավելի լավ է։ Ça va mieux, ավելի լավ է, mais je pense, բայց ես կարծում եմ, je pense, ես կարծում եմ, qu'elle ne me va pas du tout, որ այն ինձ չի սազում։ Ne me va pas du tout, ինձ չի սազում, ամբողջովին, pas du tout, ամբողջովին, ինձ չի սազում. Je voudrais essayer une autre chemise, s'il vous plaît. Je voudrais essayer, ես կցանկանայի փորձել, une autre chemise, մեկ այլ վերնաշապիկ, և s'il vous plaît, խնդրում եմ. Հիմա վաճառողն է խոսում. D'accord, vous voulez essayer celle-ci? Շատ լավ։ Vous voulez essayer, դուք ցանկանում եք փորձել սելսի, այս մեկը։ Oui, merci, je trouve qu'elle me va mieux. Elle est très élégante et en plus, elle m'amincit. Oui, merci, այո, շնորհակալ եմ, je trouve qu'elle me va mieux. Ես կարծում եմ, որ այն ինձ ավելի լավ է սազում, elle me va mieux, mieux նշանակում է ավելի լավ։ Elle est très élégante, un chat élégant, et en plus, Eva Avelin, elle m'amincit. Այն ինձ նիհարեցնում է. Այս բայը, amincir բայը, ներսում ունենք mass, ածականը, որը նշանակում է նիհար, և amincir նիհարել, m'amincir ինձ նիհարեցնել. Oui, merci. Je trouve qu'elle me va mieux. Elle est très élégante et en plus elle m'amincit. Այո, շնորհակալ եմ. Ես կարծում եմ, ես գտնում եմ, որ այն ինձ ավելի լավ է սազում, այն շատ էլեգանտ է և ավելին այն ինձ նիհարեցնում է։
Vous avez raison, madame. Duk tishtek. Avoir raison. Nishanakume tishlinel, pachar unenal tishlinel. Vous avez raison, duk tishtek. Madame Tikin. Bon, je la prends. Combien dois-je payer? Bon, là, je la prends. J'essaie d'être nous-mêmes. Combien dois-je payer? Inchkan petke vecharem. Ça vous fait 30 euros, s'il vous plaît. Ça vous fait 30 euros. Ça m'artaitoutune vor chat ek leselu yerp inchvor banek gnum Franciayum. Այսինքն դա ձեզ վրա կնստի, դա կանի 30 եվրո խնդրեմ, ժվե պեյ է բախկեղտ բանկեղ, ես կվճարեմ քարտային բանկային քարտի միջոցով. Սե պախվե, դա հրաշալի է, մերսի է բունսուարե ավու, շնորակալություն և բարի երեկո ձեզ. À vous aussi. Au revoir. Dès nuimpes. Adjorutium. Aiskaner aisorva khosaktutyuny yev mer yerkhosutyuny karchel yev hesht yev haskanali yete hartser unek karogak drank aghel meknabanutyunerum yes mets sirov kpatasxanem dzer bolor hartserin yev karogak grel ayn temanere vorons masin vor ktsankanak vor yes khosem vor yes andradarnam. Ես մեծ սիրով կանդրադառնամ։ Շատ շնորհակալ եմ հետևելու համար, բաժանորդագրվեք ալիքին և մաղթում եմ ձեզ հաճելի դիտում և հաճելի օր։